Ազգային ժողովի նախագահ, փոխնախագահներ, հարգելի ազգային ժողովի պատգամավորներ, մինչև ելույթիս անցնել ուզում եմ շնորհակալություն հայտնել երկու օրերի ընթացքում ծավալված քննարկման և իսկապես կոռուպցիայի դեմ պայքարի, բայց նաև կանխարգելման կարևորությունը ևս մեկ անգամ բոլոր տեսակի խնդիրների, բայց նաև բոլոր տեսակի մտահոգությունների մակարդակում արձանագրելու համար։ Մինչև բուն ելույթիս անդրադառնալը երկու կարևոր արձանագրում եմ ուզում նաև անել։ Առաջինը, թույլ տվեք որպես քաղաքացի պահանջ հնչեցնել երկու քաղաքական ուժերին, անհատներին։ Ես երեք նշեցի, այսօր ընդգծված կրկնում եմ, ես իմ գործունեության ամբողջ ժամանակահատվածում եղել եմ անկուսակցական, ապա քաղաքական անձ և անկախ քաղաքական շահերից, պահանջում եմ ինձ այլ կերպ բնութագրելու և թիրախավորելու բոլոր տեսակի միտումները դադարեցնել, նաև անհատների կողմից։ Տիկին Տիգրանյան, դուք ինձ նոր չեք ճանաչում, բայց ցավում եմ, որ ինձ զգուշացնում եք, որ ընդդիմության կողմից ին վերաբերյալ ասված խոսքերը կարող են ինձ վնաս պատճառել։ Երկրորդ արձանագրումը. Հանձնաժողովի անդամի պաշտոնը թափուր չի մնացել առաջին անգամ։ Եվ մնացած բոլոր տեսակի գնահատականների, փաստերի անդրադարձից առաջ ուզում եմ հարց հնչեցնել ազնային ազգային ժողովի կողմից 3 տարի պաշտոնավարումից հետո ընտրված թեկնածուի հարցադրումների վերաբերյալ։ Տիկին Կարապետյան, դուք այդ հարցերը տվել եք այդ նույն անդամին, ով հանդիսացել է հենց այդ նույն աշխատանքի բաժանման տեսանկյունից այդ համակարգող պատասխանատու անդամը։ Դուք այդ հարցերի պատասխանը ստանալուց հետո փորձել եք նաև ճշտել, թե դեպքում, եթե ես ինքս, որպես հանձնաժողովի նախագահ, այդ աստիճանի գերակա ազդեցություն ունենալով գործունեությունը շարունակում, բա թիմի, քաղաքական թիմի և նույն կառավարության համար երկու տարի առաջ վտանգ չէի, այն գործողությունները, որոնք վերագրվում են ինձ, իրականացվել են բացառապես, պաշտոնապես, իրականացվել են քվեարկության ու հանձնաժողովի կոլեգիալ մարմնի կողմից կայացված որոշումներով։ Երկրորդ արձանագրումը նույն խնդրի վերաբերյալ, նույնիսկ գույքային դրության վերաբերյալ խնդիրները համարժեք են եղել նաև մյուս տեխնացուի առնչությամբ։ Հրապարակային են եղել նիստերը, ուստի առաջարկում եմ բոլորին հետադարձով նորից ծանոթանալ և ինքները գնահատել, արդյոք սա հավասար մոտեցում է, թե իսկապես այն ինչից նաև դուք եք նեղանում հանրային, նաև հասարակական պահանջներից արդարացված է։ Հիմա մի քանի փաստի ժամանակի ծղության պատճառով, ինչ տեղի ունեցավ այս երկու օրերի ընթացքում։ Պարոն Աղաջանյան, դուք ճիշտ եք ասում, հանձնաժողովի գործունեության կամ ին վերաբերյալ որևէ բովանդակային քննարկում տեղի չունեցավ։ Եվ ես հղում չեմ անում պարոն Մինասյանին, որպեսզի նորից փորձերը ինձ քաղաքականացնելու չկրկնվեն։ Բայց ի՞նչ տեղ ունեցավ, հիմա ես փաստերով։ Փաստ համար մեկ, և սա ընդգծված եմ ասում, ինձ հետ համատեղ բնակվող անձանց հայտարարագրերը թե էլեկտրոնային, թե տղտային տարբերակով ներկայացված են և հասանելի։ Ավելին, դրանք վերլուծված են հանձնաժողովի կողմից, բոլոր նրանք, ովքեր կասկածում են, գործընկերներից մեկը 3 հանձնաժողովի կայքին բավականին լավ ծանոթացել էր, առաջարկում եմ նրանից խորհրդատվություն ստանալով գտնել և կարդալ, որպիսի այս երկու օրերի ընթացքում նույն հարցը ավելի քան 7 անգամ հնչեցնելով, տարբեր ելույթներում այդ տեսակի վարքագծի մասին հարցեր բարձացնելով տպավորություն չստեղծվի պատրանքային, թե դա իմ բարևարության անխնդիրն է, որով ես կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի նախագահումը թերի կերպով եմ իրականացնել։ Բացի դա, խնդրում եմ և պահանջում եմ արդեն սա երրորդ անձի անունից, իմ քրոջ վերաբերյալ ձեր հայտարարություններում ևս զգույշ եղեք։ Իմ քույրը երբևէ հանձնաժողովի կողմից ֆինանսավորված որևէ գործարքի և գործողության մասնակից չի եղել։ Սրանում կասկածողներն էլ ևս հնարավորություն ունեն կոնկրետ կազմակերպություններից տվյալները ճշտելու։ Երկրորդ փաստ. Պարոն Խանդանյան, լավ է, որ հանձնաժողովի կայքը հետ աստճան ուսումնասիրել եք, հաշվետվողականության հարց եք բարձրացնում, բայց լավ չի, որ մինչև վերջ եք կարդացել, որտեղ ես ձեզ հարց ունեմ։ Եթե կարդայիք, այդ հաշվետվության մեջ նշված էր մի հարց, որի պատասխանը դուք պիտի հիմա հնչեցնեիք, նորից նույն ինստիտուցիոնալ մոտեցումը պահպանելով։ Հանձնաժողովի կողմից
Ազգային ժողովի պատգամավոր Գագիկ Ծառուկյանի վերաբերյալ անհամատեղելիության եզրակացությունը ազգային ժողովը ինչի ուշացրած ներկայացրեց սահմանադրական դատարան։ Հարց երկրորդ ձեզ. Ավելի քան 2 տարի հանձնաժողովի անդամի պաշտոնը թափուր մնալու դեպքում ինչի ազգային ժողովը այդ պաշտոնը չհամալրեց իր ընտրությամբ։ Փաստ երրորդ. Տիկին Բադալյան, ձեր քաղաքական հասունությունից չեմ ուզում, բայց արդեն հրապարակված տեղեկություններն օգտագործելով ուզում եմ ոչ միայն ինձ ամբողջ անհրաժեշտությանը բացատրեք, քաղաքական հասունության ո՞ր ստանդարտով եք գնահատում իրականացնում, եւ նորից հրապարակված տվյալներն օգտագործելով ուզում եմ բացատրեք այդ տվյալը օգտագործելով քաղաքական այդ հասունության ստանդարտը ո՞նց գնահատվեց, օրինակ Բարձրագույն դատական խորհրդի նախկին նախագահ Գագիկ Ջանգիրյանի նկատմամբ։ Բա եթե փակ քննարկումներից նեղվում ենք, ինչի չենք ուզում այդ ստանդարտի հավասար կիրառումը, հասանելի թափանցիկ դարձնել նաև հանրությանը։ Փաստ համար 5. Տիկին Ջուլհակյան, լավ է, որ իմ հայտարարագրերը փորձել էիք վերլուծել, բայց լավ չէ, նորից եմ կրկնում, որ դա արել էիք նույն լրագրողի սիրողական մակարդակով։ Այնինչ ձեզ տրված էր հսկայական լիազորություն ստանալ, վերլուծել և օգտագործել օրենքով սահմանված կարգով բոլոր այն տեղեկությունները, որոնք ձեր բոլոր տեսակի կասկածներին կփարատեին։ Ազգային ժողովի աշխատակազմի միջոցով մրցույթային խորհուրդը հանձնաժողովի մասին օրենքի 10-րդ հոդվածի պրիմ և 10-րդ մասի համաձայն պարտավոր էր իրականացնել և ներկայացնել այն տեսակի եզրակացություն, որը ներկայացնում է հանձնաժողովը մնացած բոլոր թեկնածուների վերաբերյալ։ Եվ ձեր գործընկերոջ այն հարցադրում է ինձ, թե ինչու օրինակ նույն ինֆոքոմի հրապարակած հոդվածն այդտեղ տեղ չէր գտել, ես չեմ դրա պատասխանատուն։ Այդ եզրակացությունը կազմելու պարտավորությունը կրել է խորհուրդը։ Խնդրում եմ ներկայացնել եզրակացություն ստորագրված այդ խորհրդի 5 անդամների կողմից և դա հասանելի դարձնել այլ նույն տվյալների հնարավոր կամ ենթադրյալ շահերի բախման, հնարավոր գույքային դրության, անհամատեղելիության կամ այլ հարցերի վերաբերյալ հավասարապես, և այստեղ ընդգծված կրկնում եմ, հղում չանել և չօգտագործել կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կողմից գույքային դրության ստուգման այն տեղեկանքը, որը կազմվել է, քանի որ ազգային ժողովի խորհուրդը բանկային գաղտնիքին հասանելիություն չունի, բա մնացած տվյալների մասով խորհուրդը օրինակ ինչի է հարցում արել ազգային անվտանգության ծառայությանը, եթե դրա պատասխանը ազգային ժողովի բոլոր պատգամավորները հավասարաչափ չունեն։ Փաստ երկրորդ. Արուսակ Ջուլհակյանի կողմից իրականացված հրապարակումների մասով. Ես առաջարկեցի մինչև շահերի բախման մասին խոսելը, առնվազն կարդալ օրենքը։ Իմ կողմից օրենսդրական նախաձեռնությամբ հանդես գալու ճակերտների մեջ, որովհետև ես որպես սուբյեկտ եւ մարմին ներկայացնող նման իրավասություն չունեմ եւ չեմ ներկայացրել օրենսդրական նախաձեռնություն։ Բայց դրա համատեքստում կամ զուգահեռ ուզում եմ հարց տալ. Տիկին Ջուլհակյան, ազգային ժողովի պատգամավորի աշխատավարձը բարձացնելիս, ազգային ժողովի կողմից այդ նույն նախագծին քվյարկելը շահերի բախում չի, կամ վճռաբեք դատարանի թեկնածու, ազգային ժողովի պատգամավորին քվյարկելը արդեն այդ պաշտոնում շահերի բախում չի, պարոն Թորոսյան, դուք իմ հերոսը չեք և ցավում եմ երբեք չեք էլ կարող դառնալ, բայց առաջարկում եմ շահերի բախման մասին խոսելիս, ինչքան էլ այդ որոշումը ձեզ ամենաանպրոֆեսիոնալը թվա, մի հատ նորից կարդալ և ինձ չէ, մնացած բոլորին համարեն հարցին պատասխանել, թե ձեր կնոջ ղեկավարած կազմակերպությունը, որպես առողջապահության նախարար, ձեր պաշտոնաժառանգման ընթացքում ո՞նց է եղել, որ պայմանագրի արժեքը մեծացրել է դարձնելով մինչև 350 միլիոնից ավել արժեքով։ Սրանք սահմանափակվում են փաստերի ներկայացման ինձ ժամանակի տեսանկյունից տրված հնարավորությամբ, ընդամենը արձանագրելով այս 2 օրերի քննարկման արդյունքները 1 վերջնական նախադասությամբ։ Այո,
Կոռուպցիայի կանխարգելման ինստիտուտը Հայաստանի Հանրապետությունում ներդրվել է, ինստիտուտը կայացել է, եւ դա այն անշրջելի իրողությունն է, որը հետադարձի ճանապարհ չունի։ Անկախ ձեր գնահատականներից եւ ձեր վերաբերմունքից, իմ աշխատանքը գնահատվել է, եւ այդ աշխատանքը եւս որպես պատմություն խեղաթյուրել եւ շրջելի դարձնել հնարավորություն չունի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Տիկինա Արսյան, միայն մի իհարկե չեմ անդրադառնա ամբողջ երիտին, որովհետև չեմ ցանկանում խախտել կանոնակարգը, բայց ազգային ժողովի պատգամավորները ազգային ժողովի պատգամավորի աշխատավարձ չեն բարձրացրել։ Այլ բարձրացրել են նվազագույն աշխատավարձը, որը ամբողջ Հայաստանի Հանրապետությանն է։ Դե դա ինչպես մնացած փաստերը կարևոր չեն։ Հարցի քննարկումն ավարտվեց։ Հաջորդ հարգելի պատգամավորներ, քննարկում ենք կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամի ընտրության հարց։ Տեղեկացնեմ, որ մրցութային խորհրդի որոշմամբ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամի թափուր պաշտոնում առաջադրվել է Նարինե Ավետիսյանը։ Տեկնացույցին ներկայացնելու համար ձայնը տրվում է մրցութային խորհրդի անդամ Արտուր Հովսեփյանին, համեցեք մինչև 10 րոպե։ Շնորհակալ եմ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, թույլ տվեք ներկայացնել կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամի թեկնածու Նարինե Ավետիսյանի վերաբերյալ որոշ կենսագրական տվյալներ։ Նարինե Սամվելի Ավետիսյանը ծնվել է 1986 թվականին հունիսի 11-ին Մարտունի քաղաքում, ծառայողի ընտանիքում։ 93-ից 2003 թվականներին սովորել և ավարտել է Մարտունի քաղաքի միջնակարգ դպրոցը, 2003-2005 թվականներին սովորել և ավարտել է Մարտունի քաղաքի հումանիտար քոլեջի իրավագիտության ֆակուլտետը, 2007-2011 թվականներին սովորել և ավարտել է Երևանի պետական մանկավարժական համալսարանի իրավագիտության ֆակուլտետը, 19-22 թվականներին սովորել և ավարտել է պետական կառավարման ակադեմիայի իրավագիտության ֆակուլտետի մագիստրատուրան։ 2005-2016 թվականներին աշխատել է Մարտունու քաղաքապետարանում որպես նախ համակարգչային օպերատոր, այնուհետև սոցիալական և ընդհանուր հարցերի բաժնի առաջատար մասնագետ, կրթության, մշակույթի, սպորտի և ընդհանուր հարցերի բաժնի գլխավոր մասնագետ, սոցիալական և ընդհանուր հարցերի բաժնի պետի տեղակալ, ապա բաժնի պետ։ Համակարգել է կրթության, մշակույթի, սոցիալական ոլորտները, ինչպես նաև պատասխանատու է եղել քաղաքապետարանի ընդհանուր փաստաթղթաշրջանառության համար։ Ընդգրկված է եղել խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովի աշխատանքներում որպես հանձնաժողովի անդամ, ինչպես նաև վարչական իրավախախտումների հանձնաժողովում որպես անդամ։ 2019-2020 թվականներին աշխատել է Պրոշանի կոնյակի գործարանում որպես մարդկային ռեսուրսների բաժնի կառավարիչ, 2020-2021 թվականներին Չինար ՍՊ-ում որպես գործերի կառավարիչ։ 2021 թվականի հունիս ամիսներին աշխատել է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունում որպես գլխավոր մասնագետ, թեժ գծի գլխավոր վերլուծաբան։ 21 թվականի հունիսից աշխատում է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովում նախ որպես մեթոդական աջակցության վարչության գլխավոր մեթոդաբան, 22 թվականի դեկտեմբերից հանրային ծառայողների վարկագծի վերահսկողության վարչության պետն է։ Անցել է աշխատանքային գործունեության հետ կապված ոլորտային մի շարք վերապատրաստումներ։ Սույն թվականի հոկտեմբերի 25-ին հայտ է ներկայացրել կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի թափուր դառնալիք պաշտոնը համադրելու նպատակով անցկացվող մրցույթին մասնակցելու համար, նոյեմբերի 20-ին մրցութային խորհուրդը հաստատել է վերջինիս թեկնածությունը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Զեկուցողին հարցեր ուղղելու համար հերթագրում։ Հերթագրված պատգամավորներ չկան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Շնորհակալ եմ։ Այժմ ձայնը տրվում է կոռուպցիայի կանխարգելման